Հիճակերները բացվում ուղղական ստացել է դիմում, ազատ երկրով բարձանություն կարձվետան ադյարվում ապիրոսյանից, 04-06-2017 տատանյանությանքով աստորին ես այդտեղ մանրամասն նշել եմ եւ ինչպես նշել եմ նախ այո եւ քիչ առաջ էլ միջև դատական նիստի սկսվելը նա ինչ որ արտահայտություն թույլ տվեց որի ներկային նաեւ իմ գործընկերները ես հասկանում եմ, բայց դա տեղի ունենում դատարանի տարածքում, որտեղ կան նաև կարգադրիչներ։ Դատարանի տարածքում եթե նորմալ դերնացեն, դատարանը կդիմի համապատասխան դատարանի աշխատակազմի, որպեսզի հետաքրքրեցնող նորմալները եղել բացառում։ Սակայն, եթե դուք ունեք գործեր գործունեության խոշոտոտները, դուք կարող եք այդ մասին այդտեղ նաև իրավապահ մարմինները։ Այո։ Եթե նման ցանկություն ունեք, ես տեղակ եմ իրավունքներից այո։ Ցանկանում եք կարող դատարան ձեր դիմումը հասցեալ համապատասխան ապահովելու բաժանում բաժնի ոստիկանության բաժնի։ Եթե շարունակվի հարկ եղած դեպքում ես կդիմեմ ձեզ։ Եթե գտնում եք որ իրավունքներ ունեցել են համապատասխանների շուրջ նշել եք ձեր դիմում, դատարանը կարող է նման ձեր դիմումը մարդկանց քննարկման ոստիկանության Thank you.